Մեկնարկել է ARM Hi-Tech 2022 պաշտպանական տեխնոլոգիաների 3-րդ միջազգային ցուցահանդեսը, որի նպատակն է խթանել ժամանակակից տեխնոլոգիաներն ու ծառայությունները, ստեղծել համագործակցային նոր կապեր։ Ցուցահանդեսին ներկայացված են ՀԱՊԿ-ի և մի շարք այլ երկրների հատուկ տեխնիկական սարքավորումների և անվտանգության համակարգերի առաջատար ընկերություններ։ Մենք ներկայացնում ենք անօթաչու թռչող սարքեր, ինչպես նաև անօթաչու, ոչ թե անօթաչու, այլ առանց վարորդի ինքնակառավարվող ցամաքային համակարգ, եւս երկու հատ էլ դրանից ունենք։ Անօթաչու թռչող սարքերը թե հետախուզական են, թե հետախուզահարվածային, թե հարվածային, ամբողջ արտադրությունը կազմակերպվում է Հայաստանում, կոմպոնենտների մեծ մասն է հայկական, ու անգամ եթե ինչ-որ մի բան դրսից ենք ներկրում, փորձում ենք այնպես անել, որ մենք ստանանք արդեն։ Բավականին մեծ է հետաքրքրությունը արտասահմանյան ներկայացությունների կողմից, քանի որ մենք պարամետրեր ունենք ստացած, որ աշխարհում շատ քչերն են ստացել, գերտերությունները անգամ նոր ստանում են։ Զբաղվում ենք անօթաչու թռչող սարքերով, ներկապային ցուցադրված են մեր համարյա ամբողջ տեսականին, այսպես ասած, մոդելների և իրենց մոդիֆիկացիաների։ Հայկական տեղի արտադրանքը մենք ստանում ենք այնպիսի արտադրանք, որը չի զիջում, այսպես ասած, իր կոնկուրենտներին։ Համագործակցում ենք մեր երկրի տեղային մի շարք ստրուկտուրաների հետ, դրանք կլինեն թե այնը, թե պաշտպանության նախարարությունը, և եթե ինչ-որ ուրիշ սվերաներ եկան, որտեղ օգտագործվում են անօթաչու թռչող սարքեր, պատրաստ ենք համագործակցելու, օգնելու։ Սա բզեզն է հայկական արտադրության առաջին կամիկաձե դրոններից, 2016 թվականից արտադրության մեջ է, պատերազմից հետո արդեն ավացել է արտադրության, օգտագործվել է բազմակի մարտական գործողություններում, 5%-ով, այսպես 90%-ով ինքը իրեն արդարացրել։ Ընկերությունը հիմնադրվել է 92 թվականին ու 92 թվականից սկսած համագործակցում է բանակի հետ։ 2016 թվականից սկսած ընկերությունը սկսել է զբաղվել ջերմատեսիլային նշանոցների և դիտարկման համակարգերի արտադրությամբ։ Ներկայացված են տաղավարում ջերմատեսիլային նշանոցների մի մասը, ներկայացված նմուշների 80%-ը անցել են պետական բոլոր փորձարկումները և կիրառվում են արդեն երկար տարիներ բանակում։ Հակաօդային պաշտպանության ՕՍԱԿ համակարգի համար արդիականացված ջերմատեսիլային և նշանոցով և ցերեկային կամերայով համալրված սարք է, ինչը ապահովում 24 ժամյա հսկողություն, այսինքն ցերեկային և ջերմատեսիլային կամերաների համատեղ աշխատելու արդյունքում մենք կարող ենք 24 ժամ ապահովել տեսանելիությունը առանց ջերմատեսիլի, որը հնարավոր չէր։